Ողջույն սիրելի հետևորդներ, ինչպե՞ս եք։ Այսօրվա շաբաթվա կանխատեսումը կլինի ինչ է ձեզ սպասվում շաբաթվա մեջ։ Ինչ է ձեզ սպասվում փետրվարի 2-ից մինչև փետրվարի 8-ը։ Ինչ է ձեզ սպասվում փետրվարի 2-ից մինչև փետրվարի 8-ը։ Ահա, որոշ մարդիկ կբացահայտեն, ովքեր են իրանց մեջքի հետևից խոսում, ովքեր են իրանց մեջքի հետևից գործում եւ հիասթափվել են ու փորձել են իրանց այդ մարդկանցից հեռու պահեն։ Բայց դա իրանց չի հանգստացնել եւ փորձել են նորից նրանք գործեն ձեր թիկունքում։ Ինձանից ձեզ խորհուրդ, փորձեք հեռու մնալ այդպիսի մարդկանցից եւ ձեր դրական էներգիան չտալ այդ նեգատիվ եւ ցածրակարգ էներգիայով մարդկանց վրա։ Նաեւ ձեզ խորհուրդ կտամ մի քիչ զգուշավոր լինեք, որտեւ կռիզ քարտն է դուրս եկել, որը խոսում է այն մասին, կեղտոտ ծրագրեր, կեղտոտ էներգիա, կեղտոտ նպատակների մասին, որ կարող են ամեն ձևով, ամեն նպատակով հասնել իրենց ուզածին։ Մոտակա մեկ շաբաթ։